Սիրելիներ, սրտից մեջ դրված խոսք կա, որի մասին ես ուզում եմ կիսվել ձեզ հետ եւ ուզում եմ կարդալ Ծննդոց գրքի մեջ 11-րդ գլուխ առաջի համարից մինչեւ 8-րդ խոսքը։ Եվ բոլոր երկրի լեզուները եւ խոսքերը մեկ էր։ Երբ արևելքեն չվեին, սենարար երկրի դաշտ մը գտան եւ հոն բնակեցան եւ իրար ուսեցին։ Եկեք աղյուսներ շինենք եւ զանոն կրակով թրզենք։ Աղյուսները անոնց քարի տեղ եւ ձյութը անոնց ցեխի տեղ եղավ։ Այն ատենասին եկեք մեզի քաղաքը եւ աշտանակ շինենք, որու գլուխը միջև երկինքը հասնե եւ մեզի անուն շինենք, որ չլա թե բոլոր երկրի երեսը ցրվենք։ Տերը մարդոնց որդների շինած քաղաքը եւ աշտանակը տեսնելու իջավ, եւ Տերը ասավ. ահա ասոնք մեկ ժողովուրդ են եւ ամեն մեկուն լեզուն մեկ է եւ ասիկա շինել սկսան, հիմա ինչ որ շինել կխորեն, բան մը չկա որ արկել է, եկեք իշնենք եւ անոն լեզուները խառնենք, որպեսի որևէ մեկը իր ընկեր լեզուն չհասկանա, եւ Տեր անկեն բոլոր երկրի երեսը ցրեց զանոնք եւ քաղաք շինել են դադարեցան։ Մենք տեսնում ենք, որ այս ժողովուրդը եկան հասան մի վայր, որը կոչվում է Սենարար, այդ երկիր այդ դաշտի մեջ եւ մտածեցին եւ որոշեցին, ասին բերեք մեզ համար մի քաղաք շինենք եւ միաբանվենք, մի քաղաք շինենք եւ ստեղ ապրենք եւ ամբողջ երկրի վրա չցրվենք։ Սերներ, ինչն է անհաճելին Աստծո համար։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք գիտակցենք եւ հասկանանք մի բան, որ այս անձնավորությունները երբ որ ուզեցին միաբանվել, սա չէր, որ Աստծուն անհաճելի էր։ Կամ երբ որ սկսեցին նրանք շինարարություն անել, սկսեցին աշտանակը կառուցելը, սա չէր, որ Աստծուն անհաճելի էր։ Ինչն էր Աստծուն անհաճելի սերներ։ 4-րդ խոսքի մեջ գրված այսպես. Այն ատենասին եկեք մեզի քաղաքը եւ աշտանակը շինենք, որի գլուխը միջև երկինքը հասնե եւ մեզի անուն շինենք։ Գիտեք, երբ որ մարդու գործերը, մարդու արարքները տանում են նրան, երբ որ մարդ ուզում է իր անունը բարձրացնի, իր փառքը բարձրացնի, էսի Աստծուն անհաճելի է։ Դա կարող է լինի հոգեվոր կյանքի մեջ, դա կարող է լինի ֆիզիկական կյանքի մեջ, մարդու բոլոր արարածների մեջ, բոլոր արարքների մեջ, երբ որ մարդու հպարտությունը սկսում է բարձրանալ եւ իր գործերը, իր արարքները տանում են նրան, որ իր անունը բարձրանա, իր անունը մեծանա, իր դիրքը բարձրանա, սրա համար Աստված հակառակվում է։ Եվ մենք տեսնում ենք, երբ որ Տերը ինչ արավ, խառնեց նրանց լեզուները եւ դադարեցին այս գործը անելը։ Ինչի, որովհետեւ ուզում էին իրանց համար անուն թողնել, անուն շինել։ Դա կարող լինի թե հոգևոր կյանքի մեջ, թե ֆիզիկական կյանքի մեջ մարմնավոր, երբ որ մարդու նպատակը դառնում է իր անձի, փառքի, իր անունի համար, Աստված հակառակվում է սերներ։ Եվ ես ուզում եմ մի քանի տեղ կարդալ Սուրբ գրքից։ Դանիելի մարգարեության մեջ 4-րդ գլխի մեջ մենք կարդում ենք այսպիսի խոսքեր. Երբ որ Դանիելը պետք է մեկնաբաներ Նաբուկոդոնոսորի երազը, Նաբուկոդոնոսորը այսպիսի երազ էր տեսել Դանիելի 4-րդ գլուխ 11 համարի մեջ։ Այն ծառը մեծացավ, ուժովեցավ եւ անոր բարձրությունը միջև երկինքը հասավ։ Եվ անիկա բոլոր ծայրերեն կտեսնվեր։ Այսպիսի երազ էր տեսել եւ 22-րդ համարի մեջ Դանիելը խոսում է երազի մասին եւ այսպես ասում. Անիկա դուն ես ով թագավոր, որ մեծացար եւ ուժովեցար եւ քո մեծությունը բարձրացավ միջև երկինքը հասավ եւ քո իշխանությունը միջև երկրի ծայրերը հասան։ Ինքը տեսել էր այն հպարտությունը եւ տեսնում ենք Դանիելը մեկնաբանում է եւ ասում է դա դու ես ով թագավոր, որ քո հպարտությունը բարձրացավ միջև երկինքը եւ ամեն ծայրից տեսնվում էր։ Եվ մենք տեսնում ենք սերներ, ես ուզում եմ շարունակել 4-րդ գլուխ, նույն գլուխն է, կարդալու եմ 30 համարից։ Եվ տեսեք հիմա Նաբուկոդոնոսորը թագավորը ինքը իր համար է ասում։ Եվ այսպես է գրված. Թագավորը խոսեցավ եւ ասավ. այս չէ այն մեծ Բաբելոնը, որ ես իմ զորությունովս, իմ կարողությունովս, իմ մեծությանս փառքի համար թագավորության տուն շինեցի։ Երբ խոսքը դեռ թագավորի բերանն էր, երկնքային ձայն մը եկավ. քեզի կսվե, ով Նաբուկոդոնոսոր թագավոր, թագավորությունը քեզանից գնաց։ Սելներ, այնքան էր բարձրացել իր հպարտությունը, այնքան էլ բարձրացել իր փառքը,
Երբ որ Դանիելը մեկնաբանում էր, ասում է բոլոր ծայրից երևում էր։ Դու ես ով թագավոր, որ այդ քո թագավորությունը այդքան բարձրացել է միջև աշխարհի ծայրերը եւ ամեն կողմից երևում է եւ թագավորը իր համար է ասում է ես իմ զորությունովս եւ իմ կարողությունովս։ Գիտեք, սա մեջ խորը վտանգ կա եւ գրված ասում է դեռ խոսքը իր բերանին էր եւ իր բերանին էր խոսքը, Տեր ասավ թագավորությունը քեզանից գնաց։ Գիտեք, ինչքան վտանգավոր է, երբ որ մարդը Աստծո արածները վերագրում է իրան։ Գիտեք, ինչքան վտանգավոր է, երբ որ մարդու հպարտությունը այնքան է բարձրանում, մարդու փառքը այնքան է բարձրանում, եւ Աստծո արածները մարդը սկսում է վերագրել իրան, սա կործանարար է, սա մարդուն տանում է կործանման։ Սերներ, այսօր սա ոչ իմ շնորհքն է, որ ես այստեղ եմ, եւ ոչ էլ քո շնորհքն է, որ դու այստեղ ես։ Սա Աստծո բացառիկ ողորմությունն է մեր կյանքի մեջ։ Եվ մենք պիտի սովորենք խոնարհվել Քրիստոսի բազուկի տակ եւ փառքերը իրան տալ։ Փառքերը իրան տալ։ Ով ենք եղել։ Ես չգիտեմ, կարող է դու քեզ ինչ կերպ ես նայել, բայց երբ ես եղել եմ աշխարհի մեջ, ես ինձ տեսել եմ ամենահետին մարդը, մեղքի մեջ, անօրության մեջ, պղծության մեջ, որ ես չեմ ճանաչել այս ճշմարտությունը եւ այս կյանքի հետ եւ այս կյանքի ուրախության հետ հաղորդակից չեմ եղել, բայց ինձ բերել է Հիսուս, արել է Հիսուս եւ այսօր էլ Հիսուսը գործում է մեր կյանքի մեջ։ Դրա համար բոլոր փառքերը մենք իրան պիտի տանք եւ գոհություն պիտի տանք եւ Աստծո բոլոր արածների համար սերներ իրան ենք փառավորելու։ Գիտեք, երբ որ մենք Հեղի պատմության մեջ տեսնում ենք, այսպիսի խոսք այս ժամանակի պատճառով չեմ ուզում կարդալ, բայց Տերը ասում է Հեղիին, ասում է ես պիտի իրան դատեմ իր տունը հավիտյան իր գիտեցած օրենության համար, որովհետև ասում այն զոհերը, այն բաները, որով ինձ պիտի փառավորեին, իր որդիները փառավորեցին, այսինքն իր որդիներին ավելի փառավորեց, քան թե Աստծուն։ Եվ մենք մեր կյանքի մեջ խորը զգուշավորություն պիտի անենք սերներ, որ խոնարհվենք Հիսուսի բազուկների տակ։ Փառքերը տանք Տիրոջը, ոչ թե մենք մեզ ցույց տանք, մեր դիրքը, մեր փառքը թող իջնի, որպեսզի Տերը բարձրանա։ Գիտեք, երբ որ Նաբուկդոնոսորը անցավ այս ճանապարհով, հետո խելքը գլուխն է գալիս, մենք տեսնում ենք, հետո ինքը ապաշխարում է, այսպիսի խոսքեր է ասում։ Տեսեք 37-րդ խոսքն եմ կարդում նույն գլխի, այսպես ասում. հիմա ես Նաբուկդոնոսորս երկնքի թագավորը կգովեմ եւ կբարձրացնեմ եւ կփառավորեմ, վասզի անոր բոլոր գործերը ճշմարիտ են, ճամփաները արդար, անիկա կարող է անբարտավանությամբ քայլողներին ցածրեցնել։ Այո, նրա գործերը արդար է։ Աստծո նպատակը մեր կյանքի մեջ մեկն է սելիներ, որպեսզի մեզ տեղ հասցնի եւ դրա համար Աստված ուզում է, որ մենք խոնարհվենք։ Աստված ուզում է, որպեսզի իր բազուկների տակ մենք խոնարհվենք, հանձնվենք իրան եւ մեզ ոչինչ չվերագրենք, մեզ ոչինչ չպահենք, բոլոր փառքերը նրանն է, իր անունը փառավորվի։ Առակացի մեջից եմ ուզում մի քանի խոսք կարդալ սերներ, ուրեմն Առակաց 16-րդ գլուխ 18 համարի մեջ գրված է. կոտորածեն առաջ հպարտությունը եւ կործանումից առաջ անբարտավանության ոգին կեթա։ Երբ որ գալիս է կոտորածը, դրանից առաջ գնացել է հպարտությունը եւ ասում է կործանումից առաջ անբարտավանության ոգին կգնա։ Եվ 18-րդ գլուխ 12 համարն ասում է. կոտորածից առաջ մարդու սիրտը կհպարտանա, բայց փառքից առաջ խոնարհությունը կեթա։ Եթե ուզում ես հասնես փառքին, Աստված մեզ մի ճանապարհ ունի՝ խոնարհվել Տիրոջ բազուկների տակ, խոնարհվել, որովհետև հպարտությունից առաջ կործանում է, բայց փառքից առաջ Աստված խոնարհություն է տալիս, խոնարհություն պիտի հագնենք, թող Տերը փառավորվի։ Ես որպես օրինակ ուզում եմ միատնայենք Թագավորաց գրքի մեջ սերներ մի պատմություն։ Մենք տեսնում ենք Սավուղի պատմությունը, թեպետ Սավուղը ունեցավ օրհնություններ, Աստված հոգևոր կյանքի մեջ առաջ տարավ Սավուղին։ Մենք տեսնում ենք այն ժամանակ, երբ որ օծեց Սամուելը Սավուղին որպես թագավոր, եւ տեսնում ենք, որ փոխվեց Սավուղի կյանքը,
Եվ երբ որ Սավուղը խառնվեց մարգարեների որդիներին, տեսնում ենք Աստված ասում է նրան ուրիշ սիրտ տվեց եւ մարգարեություն էր անում։ Աստված գործում էր նրա կյանքի մեջ։ Բայց եկավ մի պարագա, երբ որ Սավուղը ընկավ հավատքից եւ Աստված մերժեց նրան։ Մենք սա տեսնում ենք Առաջի Թագավորաց 15-րդ գլխի մեջ, որ Աստված մերժեց Սավուղին։ Եվ 22-րդ խոսքի մեջ մենք տեսնում ենք, որ խոսքը եղավ, որ դու Տիրոջ խոսքը մերժիր, Աստված էլ քեզ մերժեց։ Բայց ես ուզում եմ կարդալ 28-րդ խոսքից։ Սա այնտեղն է, երբ որ Սամուելը գալիս է եւ հայտնում է Սավուղին։ Ես ուզում եմ կարդամ այդ խոսքը։ Այն ատենը Սամուելը անոր ասավ. Տերը այսօր քո վրայիցդ Իսրայելի թագավորությունը պատռեց ու քեզ մեն աղեկ եղողին տվավ։ Իսրայելի ապավենը սուտ չի խոսիր եւ չի զղջա, քանզի անիկա մարդ չէ, որ զղջա։ Եվ Սավուղը սավ մեղ գործեցի։ Մենք տեսնում ենք, երբ որ Սամուելը գալիս է հայտնում նրան, մենք միջև այդ տեսնում ենք նաև Դավիթի հպարտությունը սելն էր։ Դավիթի հպարտությունը, գիտեք, երբ էր երևում ավելի վառ, ավելի պարզ։ Երբ որ հիշում եք, երբ որ Գողիաթը փորձում էր նախատել Աստծո ժողովրդին, եւ Դավիթը եկավ եւ հաղթություն եղավ։ Անկամ Սավուղը չէր համարձակվում։ Բայց Դավիթը եկավ եւ տեսնում եք հաղթություն եղավ, եւ պատերազմներ եղան, եւ շատ պատերազմների մեջ Դավիթը հաղթություններ ունեցավ։ Եվ սկսեցին Դավիթին, Սավուղը թագավոր էր, բայց Դավիթին ավելի շատ ինչ անել, գովել, Դավիթին ավելի շատ, ես չգիտեմ, պատվել, մեծարել, եւ տեսնում ենք ստեղ Դավիթի, Սավուղի հպարտությունը սկսեց շարժվել։ Ասա ոնց թե բյուրավորները Դավիթին, հազարավորները ինձ լինի, այսինքն հպարտության բաներ կարեզ մարդու մեջ, եւ սատանում է կործանման մարդուն։ Սերներ, մենք զգուշավորություն պիտի լինենք մեր հոգևոր կյանքի մեջ, այո, Աստված ում որ պետք լինի կարող է քո կողքին բարձրացնի, դու միայն ուրախացի, դու միայն փառք տուր Տիրոջը, եւ բոլոր գործերը վերագրի Աստծուն, քեզ մի վերագրի, քեզ մի պահի, փառքեր Աստծունն է։ Եվ այս պարագայի մեջ մենք տեսնում ենք սիրել է Սավուղը, գրված է, որ Սավուղը ինչ արեց։ Սամուելը ասեց, որ Աստված թագավորությունը պատրեց քեզանից, վերցրեց թագավորությունը քեզանից, վերցրեց, քեզանից աղեկ եղողին տվավ։ Եվ հիմա ինչ է կատարվում ստեղ Սավուղի հետ։ Սավուղը ասում է, մեղ գործեցի, ինչ պիտի անի մեղ գործող մարդը։ Երբ որ ինքը հասկանում է, որ մեղ կա գործը։ Գիտեք, բառերով ասելը շատ հեշտ է։ Բառերով կարող ենք ասել, մեղ կեմ գործել, մեղավորների գլուխն եմ, ամենաշատ մեղավորը ես եմ, խոստովանվեմ, ասեմ, մեղ գործեց եւ այլը։ Ինչ պիտի անի մեղավոր մարդը, մեղ գործող, երբ որ մարդը իր մեղքը հասկանում է։ Պիտի զղջա, պիտի սղջա, պիտի խոնարհվի, պիտի ողբա, պիտի ունի Տիրոջ ոտքերը։ Իր հպարտությունը, իր եսը մի կողմ պիտի նետի իրանից, ամեն բան աղտ ու կեղտ պիտի համարի, պիտի խոնարհվի Տիրոջ առաջ։ Բայց սիրելիներ, Սավուղը այդպես չի վարվում։ Սավուղը ասում է, մեղ գործեցի, եւ կարդում եմ շարունակությունը, մեղ գործեցի, կաղաչեմ հիմա իմ ժողովրդից ծերերու առաջ, Իսրայելին առաջ զիս պատվե, ինձի հետ դարձիր, որպեսզի քո Տեր Աստծուն երկրպագություն անեմ։ Biz մեր հասկանում է, որ թագավորությունը իրանից գնում է, Աստծո հոգին իրանից հեռանում է, փոխանակը ունի Տիրոջ առաջ, ողբա, զղջա, լացի, սուք անի։ Սամուելին ասում է, հիմա արի գնանք, Իսրայելի ծերերի առաջ կանգնի եւ ինձի պատվի։ Գիտեք, երբ որ մարդու նպատակը իր փառքն է, իր դիրքն է, իր անունն է, էսի խանգարում է իրան։ Էսի իրան խանգարում է։ Մարդը կարա հարմարվի այն բանի հետ, որ Տիրոջ հոգին իրանից հեռացել է, բայց իր փառքն ու իր թագավորությունը ինքը պահի։ Իր փառքը պահի, իր թագավորությունը պահի։ Սերներ, Աստված ուզում է, որպես այսօր ամեն բան աղտ ու կեղտ համարես։ Ամեն բան, տեսեք Պողոս Սարաքյալը ինքը իրեն համար խոսում է եւ շատ բարձենալու բաներ ուներ, շատ հպարտանալու բաներ ուներ, բայց այսպիսի խոսքեր ասում։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 4-րդ խոսքն եմ 4-րդ խոսքի շարունակ կարդալու եմ։ Մինչև 9-րդ խոսքը։ Թեպետ ես ալ նույն վստահությունը ունեմ մարմնի վրա։ Թեև ուրիշ մեկը կարծե թե վստահություն ունի մարմնի վրա, այլ ավելին ես,
8 օրվա թլպատված Իսրայելի ազգեն, Բենեմիայի ցեղեն, եբրայցիներեն, օրենքի նայելով փարիսենցի, նախանձախնդիրը լալու կողմեն եկեղեցին կհալածեի, օրենքի արդարության կողմից անարատ էի, բայց ինչ որ ինձի շահ էր, զանիկա Քրիստոսի համար վնաս սեպեցի, եւ իրավ բոլոր բաներն ալ վնաս կսեպեմ։ Իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որու համար ամեն բանից զրկվեցա, աղտեղություն կսեպեմ, որպեսի Քրիստոս շահեմ եւ նրա մեջ գտնվեմ։ Ոչ թե իմ արդարություն ունեմ, որ օրենքից է, հապա Հիսուս Քրիստոսի հավատքով եղած արդարությունը, որ Աստծուց է հավատքով։ Իրա համար խոսում է, ասում է թե պետք գլինի պարծենալու, շատ պարծենալու բաներ ունեմ, իմ անձովս, կարող եմ պարծենալ 8 օրվա թլպատված, եբրայցին լինելով, եբրայցի, եւ վերջապես շարունակում է օրենքի կողմից անարատ էի, նախանձավոր, այնքան նախանձավոր էր, որ քրիստոնյաներին բռնում էր եւ բանտ էր դնում։ Տեսնում եք շատ բաների մեջ այս անձնավորությունը պարծենալու տեղ ուներ, ֆիզիկական, մարմնավոր իր կյանքի մեջ, բայց ասում այդ բոլոր բաները վնաս եմ սեպում, աղտ եմ համարում, որպեսի Քրիստոս շահեմ եւ նրա մեջ գտնվեմ։ Սիրներ, սա է միակ ճանապարհը։ Աստված ուզում է, որպեսի այն, որ ինչը որ օգուտ է, ինչը որ իմ շահն է, ես հասկանամ, որ ես դա Քրիստոսի համար աղտ եւ կեղտ պիտի համարեմ։ Եվ դա համար Գաղատացիս թղթի մեջ սիրներ, 2-րդ գլուխ 20 համարի մեջ ասում է. կենդանի են ոչ թե ես։ Այս եսի մեջ մտնում էր իր ամբողջ փառքը, իր ամբողջ դիրքը։ Այս եսի մեջ մտնում էր իր մարդկային հեղինակությունը, իր կամքը, ամեն բան մի կողմ էր դրել։ Եվ կենդանի է մարդեն ոչ թե ես, այլ Քրիստոս իմ մեջ, թող իր անունը փառավորվի սիրներ, որպեսզի մենք կարող լինենք ամեն բան աղտ ու կեղտ համարել, շահել Հիսուսին, մտնել Հիսուսի մեջ, այդ կյանքի մեջ, հաղորդ լինել այդ կյանքի սիրներ, ճանապարհը սա է, ուրիշ ճանապարհ չկա, Տեր Հիսուսը երբ որ եկավ մեր փրկության ճանապարհը գործելու, նույն Փիլիպպեցիս թղթի մեջ խոսում է դրա շուրջ սիրներ, 2-րդ գլուխ 5 համարից այսպես ասում. Ձեզ մեն ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ է, ուրիշ միտք չկա, ուրիշ ճանապարհ, ուրիշ ձև չկա, սա է, ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ է, որ Աստծո կերպարանքը ունենալով հափշտակության բան չսեպեց Աստծուն հավասար ըլալը, հապա անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով, մարդու նման ըլալով, մարդու կամքով ինքզին խոնարեցրեց, միջև իսկ մեռնել հոժարեցավ եւ այն էլ խաչի մահով։ Աստված մարդացավ եւ հափշտակության բան չսեպեց Աստծուն հավասար լինելը, անձը խոնարացրեց։ Գիտես, այսօր եթե ես ու դու մեր անձը չխոնարեցնենք, մենք ոչ մեկին, գիտես, եթե որ ուզում ես մեկին օգնես, ընկած մեկին բարձրացնես, ինչ պիտի անես։ Դու պիտի խոնարհվես։ Միջև չկրանաս, ընկած որևէ մեկին դու չես կարող բարձրացնել։ Խոնարհվել է պետք։ Գիտեք, գարին երբ որ դեռ կանաչ է, աճում է, գլուխը վերև է, անդադ ուզում է վերև բարձրանա։ Բայց երբ որ գալիս է հնձելու ժամանակը, ինչ է լինում։ Կրանում է, խոնարհվում է։ Հոգևոր մարդը ինչքան աճում է հավատքի մեջ, այնքան պետք է խոնարհվի։ Եթե չի խոնարհվում, ինքը դեռ այդ կյանքից հեռու է։ Եվ դրա վախճանը դատապարտություն է, դրա վախճանը ընկնելն է, ինչպես շատեր ընկան, շատ զորավորներ ընկան։ Սիրելիներ, Աստված ուզում է, որպեսզի մենք խոնարհվենք, այո, նմանվենք Հիսուսին, ինչպես ինքը խոնարհվեց։ Հափշտակության բան չսեպեց Աստծուն հավասար լինելը, անձը ունայնացրեց։ Բայց այսօր տեսնում ենք մի փոքր բանից ինչ ենք եղնում, հպարտությունները ստեղից դուրս է գալի։ Մի փոքր բանից միանգամից սկսում ենք ոնց կլինի, ինձ էսի հանդիմանեցին, ինձ էս բան ասեցին, իմ հետ էսպես եղավ, այդպես չի սիրելներ, խոնարհվել է պետք, Տիրոջ բազուկների տակ խոնարհվել է պետք։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Եվ ուզում եմ վերջում կարդալ Եսայի մարգարեության 57-րդ գլխից մի համար եւ գանք աղոթքով Տիրոջ ոտքերի առաջ 57-ի 15-ում գրված այսպիսի խոսքեր.
Քանզի այսպես կսե բարձրը եւ բարձյալը, որը հավիտենության մեջ կբնակվի եւ անոր անունը Սուրբ է։ Ես բարձր եւ սուրբ տեղը կբնակվեմ, բայց կոտրած եւ խոնար հոգի ունեցողների հետ եմ, որպեսի խոնարների հոգին կենթանացնեմ եւ կոտրած սրտերը ապրեցնեմ։ Ում հետատերը։ Այո, այն անձնավորությունների, ովքեր որ կոտրված են, ովքեր որ իրոք անկեղծ ունեն Տիրոջ կարիքը, իրանց փառքը, իրանց շահը, իրանց օգուտը մի կողմ են նետել եւ անկեղծ խոնարհվում են Տիրոջ առաջ։ Եվ իրանց կյանքի մեջ հասկանում են, որ չկա որևէ մի բան այս երկրի վրա, որ իր համար թանկ կլինի, իր համար կարևոր կլինի, դա իր փառքը կարա լինի, իր եսը, իր հեղինակությունը, ինչ որ ուզում ա լինի, ամեն բան մի կողմ պիտի նետես, մի կողմ երկրորդային պիտի համարես, որ շահես Հիսուսին, իր մեջ գտնվես, եւ Սուրբ Գիրքն էլ ասում է, կոտրած սրտեր եւ խոնար հոգի ունեցողների հետ եմ, որպեսի խոնարների հոգին կենթանացնեմ եւ կոտրած սրտերը ապրեցնեմ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Պետք է խոնարհվել Տիրոջ բազուկների տակ, խոնարհվել Տիրոջ խոսքի առաջ, խոնարհվել նշանակում է համաձայնվել Աստծո խոսքին, համաձայնվել Աստծո կամքին, մարդկայինը մի կողմ դնել, մարդկային եսի, փառքից եկած բոլոր բաները մի կողմ դնել եւ խոնարհվել Աստծո խոսքի առաջ, հավատքով խոնարհվել, բռնել այդ խոսքը, գնալ Տիրոջը, թող իր անունը փառավորվի սերներ։ Եվ նաեւ ուզում եմ աղոթքից առաջ տալ վկայություն, որ մեր երեխուն գիրովական ստեղ բուժվում էր, հետո ստեղից ուղարկեցին Երևան, տարբեր այսպես դիագնոզ էին տալիս, ստեղ չկարողացան, վերջապես ուղարկեցին, բայց անցած թե նախանցած աղոթքին, երբ որ առաջ էին հրավիրել, դուք բոլորը հիշում եք, հիվանդների համար աղոթք էին անում, աղոթք արեցին, յուղով օծեցին, եւ ես հավատում էի, որ լինելու է կատարյալ բժշկություն սերներ, եւ փառք Հիսուսին, այդպես էլ եղավ, կատարյալ բժշկություն, այն ինչը որը մարդու կողմից անկարելի է, այն ինչը որ ես չգիտեմ, մարդիկ կարող են շփոթվել, կա պատասխան երկնքից, եւ մենք հավատքով ապավինում ենք իրան, վստահում ենք իրան եւ հենվում ենք իր խոսքի վրա սերներ, թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես ուզում եմ որ կանգնենք աղոթքի Տիրոջ ոտքերի առաջ եւ փառավորենք մեր Տիրոջը։ Արժանի ես փառքերի